Բաքվի բռնապետը փորձելով արդարացնել Արցախի հայաթափումը կրկին քաղաքականացրել է իր երկրում անցկացվող միջազգային իրադարձությունը, խոսելով այսպես կոչված հայկական օկուպացիայի մասին։ Դատելով ադրբեջանական մամուլի հրապարակումներից հարավային Գազային միջանցքի խորհրդատվական խորհրդի 11-րդ նախարարական հանդիպմանը եւ կանաչ էներգետիկայի խորհրդատվական խորհրդի 3-րդ նախարարական հանդիպմանը Իլհամ Ալիևը խոսել է էներգետիկ անվտանգության գործընկերության մեջ Ադրբեջանի դերի աճի մասին, որն ինչպես հայտնի է, ադրբեջանական վերնախավն օգտագործում է իր գլոբալ PR-ի համար։ Դրանք արևային եւ հողմային էլեկտրակայանների հետ կապված պայմանագրեր են, որոնք մինչև 2030 թվականը կտրամադրեն 6 գիգավատ էլեկտրաէներգիա։ Նշում եմ, որ դրա արդյունքում հնարավոր կլինի խնայել հսկայական քանակությամբ բնական գազ, որը ներկայումս օգտագործվում է ներքին կարիքների համար եւ կուղարկվի արտահանման։ Միաժամանակ մենք սեփական ներդրումով մեծացնում ենք մեր հիդրոէներգետիկ ներուժը, հատկապես հայկական օկուպացիայից ազատագրված Արևելյան Զանգեզուրի եւ Ղարաբաղի շրջաններում։ Բաքվում անցկացվող նույն հանդիպմանը ներկա է եղել նաև ԱՄՆ պետքարտուղարության էներգետիկ ռեսուրսների բյուրոյի ավագ խորհրդական Էրիկ Ջեյքոբսը, որը փոխանցել է ԱՄՆ նախագահի սպասումները Երևանից եւ Բաքվից կապված խաղաղության պայմանագրի շուտափույց ստորագրման հետ։ Թույլ տվեք շնորհավորել ձեզ Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի տեքստի ավարտի կապակցությամբ։ Նախագահ Թրամփն անհամբերությամբ սպասում է դրա ստորագրմանն ու վավերացմանը։ Կայունությունը եւ պաշտոնական խաղաղության համաձայնագիրը վճռական նշանակություն ունեն տարածաշրջանում երկարաժամկետ տնտեսական զարգացման ապահովման համար։ Տևական խաղաղությունը կկոտրի հակամարտությունների շղթան եւ սկիզբ կդնի Հարավային Կովկասում անվտանգության ու բարգավաճման նոր դարաշրջանի։ Մենք բարձր ենք գնահատում ձեր խիզախ քայլը խաղաղության եւ առաջընթացի ճանապարհին։ Հատկանշական է, որ միևնույն ժամանակ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը Եվրամիություն Կենտրոնական Ասիա գագաթնաժողովում խոսել է Անդրկասպյան միջազգային տրանսպորտային միջանցքի աշխարհաքաղաքական եւ տնտեսական նշանակության մասին։ Տիկին Լայենը մասնավորեցրել է, որ այս միջանցքը կարևոր դեր կխաղա Եվրոպայի եւ Կենտրոնական Ասիայի 5 երկրների միջև հարաբերությունների ամրապնդման գործում, իսկ միջանցքի արդյունավետության համար կարևոր է տարածաշրջանի երկրների միջև սահմանային անցումների պարզեցումը։ Սև ելքի համար կարևոր են եւ Կենտրոնական Ասիայի եւ Հարավային Կովկասի երկրների հետ սահմանային անցումները, ընդգծել է Եվրահանձնաժողովի նախագահը։ Այս պարագայում ըստ եվրոպացի պաշտոնյայի Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ Հայաստանի սահմանների բացումը 30 տարի հետո կարող է արմատապես փոխել իրավիճակը, ինչն ավելի քան երբևէ կմոտեցնի Եվրոպան եւ Կենտրոնական Ասիան։ Անցնող շաբաթվա ընթացքում Ալիևը չի զլացել եւ այս անգամ Հայաստանից Ադրբեջան այցելած Գերմանիայի նախագահի հետ ասուլիսում կրկին հնչեցրել է խաղաղության պայմանագրի ստորագրման իր պայմանները։ Հայաստանը շատ լավ ծանոթ է մեր օրինական պահանջներին, դրանք նոր չեն։ ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարում եւ Հայաստանի սահմանադրության փոփոխություն։ Այս երկու պայմանների կատարումից հետո խաղաղության պայմանագրի ստորագրման համար ոչ մի խոչընդոտ չի լինի։ Մենք դեռ սպասում ենք Երևանի պատասխանին։ Այժմ գնդակը Հայաստանի դաշտում է։ Բոլոր փորձագետները միաբերան հայտարարում են միջազգային իրավունքում անընդունելի է, ինչպես կարող է որևէ պետություն մեկ այլ պետությունից պահանջել փոխել սեփական սահմանադրությունը։ Սակայն հերթական ուշագրավ փաստն այն է, որ Գերմանիայի նախագահ Ֆրանկ-Վալտեր Շտայնմայերը իր կողմից Ադրբեջանին եւ Հայաստանին կոչի արել վերացնել հաշտությանը խոչընդոտող տարաձայնությունները։ Այսինքն կարելի է վերլուծել, որ Շտայնմայերը համաձայն է Բաքվի առաջ քաշած պայմաններին։ Նա նշել է, որ խաղաղության պայմանագրի առաջ մղման գործում այնպիսի հզորազդակ է ձեռք բերվել, որ անպատասխանատու կլիներ այն բաց թողնել։ Մենք ցանկանում ենք, որ երկու հարևան պետությունների միջև լարվածության տարիները մնան անցյալում եւ որ Հայաստանն ու Ադրբեջանը կայունության աղբյուր դառնան ամբողջ Հարավային Կովկասի համար։ Կարծում եմ, որ դա ձեռնտու կլիներ բոլոր կողմերին։ Բեռլինը միշտ էլ հայտարարել է, որ Ղարաբաղն ադրբեջանական տարածք է եւ ես այսօր վերահաստատում եմ մեր այդ տեսակետը։ Իսկ Երևանում Գերմանիայի նախագահը այլ երգեր երգում առաջին անգամ Հայաստան կատարած պաշտոնական այցի ժամանակ Ֆրանկ-Վալտեր Շտայնմայերը Instagram-ի իր պաշտոնական էջում հրապարակել էր Արցախի դրոշի լուսանկարը գրելով. «Հակամարտությունը վերաբերում է Լեռնային Ղարաբաղի տարածքին, տարածաշրջանը իրավաբանորեն պատկանում է Ադրբեջանին, այնտեղ հիմնականում հայեր են ապրում։ Վերջին մի քանի տասնամյակների ընթացքում բազմիցս բախումներ են եղել»։ Արցախի մասին Instagram-յան այս գրառումը դիվանագիտական սկանդալի վերածվեց Բաքվի ու Բեռլինի միջև։ Բողոքի նոտայից հետո պաշտոնական Գերմանիան հեռացրեց այն։ Ահա այն ամենը, ինչ պետք է իմանալ խավիարային դիվանագիտության եւ երկակի ստանդարտների մասին, որի աղաղակող օրինակը դարձավ եվրոպական երկրի ղեկավարը։ Ֆրիդա Ղազարյան, Գարիկ Արամյան, TB News։